մի հատ հան էիք, համ ծնողին ցույց տայի, համ էլ լուսանկարը, ոչ թե դու բերեիք իմ տղայի ոտքերը նկարեիք, գլուխը նկարեիք, ուրիշ մարմնի տարբեր տեղերը նկարեիք, եթե դուք ասում եք, որ իմ տղան հիվանդ է եղել, պարտավոր է դուք այդ ուռուցքը ցույց տայիք, ես էլ գնայի իմ տուն, իմ ամուսին ասեմ, գիտես ինչ, մեր տղայի մահը պատճառել է այս ուռուցքը, մենք ում կարանք մեղադրենք, եթե դուք ուզում եք իմ տղային խաբեք ու զինվորի գլուխը ուտեք ու ինչ որ քնիչը նստի ազգային ժողովում, նստեն իրանց են մակլավիկներով, որ ուզենան ծնողի աշկերին, թոս փչեն, դա չի ստացվելու, բոլորը գիտեն իրանց տղաներին ոնց են սպանել, մեկ առ մեկ պետք է իրանք պատասխան տան, իմ Արտուրիս ամեն մի կաթիլ արյան համար բոլորը պետք է պատասխան տա, ով ուզում է լինի, չի եղել ոչ մի նոր քննարկում, նոր քննարկման մասին ես որևէ բան ասել, այդ օրը զանգահարել են, կշարունակվի, շարունակությունը կլինի, բայց դեռ միջև այսօր ոչինչ չկա, այսինքն որևէ լուր, որ երփալինելու, ոչ, ոչ մի բան, դե ասեցին մենք էտի, եթե կազմակերպել են քնչական մարմիններից, դատախազությունից, որ մարդիկ կային նախարարությունից կային նստած, բոլորին այդ պահանջվել է ուղիղ 1 ամիս, որ դրանցը համապատասխան ասենք ժամի հավաքեն ու ասենք այդ քննարկումը գնա, բայց առաջինը որ առաջինը եղավ փակ քննարկում Տիգրան Օհանջանյանի գործով, ասից չենք ուզում ոչ մի լրագրող լինի եւ այլը, որ հասկանանք ինչը ոնց է, բայց Տիգրան Օհանջանյանի գործը արդեն 12 տարի է, ես այդ փակ քննարկման հիմա բաց եմ, իմաստ չեմ հասկանում ինչա, այո իմաստ չկա, որովհետեւ ուզում եք մեր մինը բաց լինի, թող բաց լինի, որովհետեւ հենց դուք եք բոլորը դեռ շատ լավ գիտեք, ես քանի տարի եմ այստեղ կանգնած եմ, ասում եմ եթե կարողանում եք առաջ եք քաշել էլեկտրահարում, եթե կարողանում եք ապա ցույց տվեք, բայց ոչ թե այդ քննարկման ժամանակ ինչ որ հանգամանքներ եղան են, որ ասվել են փակ քննարկմանը, որը այսինքն պետք չէր որպես այսպես հանրային լինի, ձեզ համար ինչ որ նորություն կա գործով, չէ, իրականում համար ոչ մի նորություն չկա, իրաց խոսքը միատասա, որ ասում են ծնողների համար բանը կան քնիչները, ասում են կան այդպես վիդեոներ, որ ծնողների համար ասել Նայրա Զորաբյանը, շատ վատ դրության մեջ կդնի, մեկ մեր երեխեքին որ բերեցի դրեց մեզ դեմ սեղաների վրա, չբերանք ապրեցինք հանուն արդարության, որ պայքարենք այս հացագործներին պիտի պատժենք, ուրեմն մենք պահանջում ենք բաց բաց քննարկում լինի, այո բաց, այո թող մի գործը վերցնեն, բաց քննարկում լինի, քննիչին էլ, դատախազին էլ, վերահսկողին էլ, բոլորին մերկացնեն, որ ասեն ես 12 տարիա ինչ եք քնել, ինչ աշխատավարձ եք ստացել, նորից նույն հանցագործությունը կատարում եք, այսինքն բերել եմ իսկ քնչական կոմիտեի վերահսկողության ծառայության պետ Արտուր Մելիքյանն էլ էր այնտեղ, ինքը ասում է դուրս եկավ միջանցքում ինտերվյու է տալի, ասում է օրենքով ձեր կերված ապացույցները Տիգրան Օհանջանյանը չի ուզում ընդունի, ես նույնիսկ այդ բոլորի մոտ այս 12 տարի ասել եմ, եթե կարողանում եք այդ դեպքի վայրում ապացուցեք, որ իմ երեխեն կարող էր այդ վնասվածքները ստանալ եւ էլեկտրահարվել, ես չի որ պիտի այդ ապացույցները գնահատեմ, ես չեմ գնահատելու, դանդարանն է գնահատելու, բայց ես 2010 թվականին ունեմ արդարացման դատավճիր, ոնց են կարողանում սուտ ներկայացնել, այո Տիկին իրեն շատ ճիշտ արեց, ափսոս որ ջուրը շփեց երեսին, իմ տեղը հարմար չէ, ես շիշը կշփրտեի, գլուխը կջարդեի, այսինքն նույն քնիչը երազում է, նույն քնիչը երազում է, որ հենց հիմա մենք ասենք այս քնիչը չի լնելու, թող մի ուրիշ քնիչ գա, ոչ ինքը կատարելա իրան սարկած գործերի համար, իրան վերահսկողը կատարելա հանցագործություն ծածկելով, իրանք էլ պիտի բացահայտեն, իրանք պիտի այս գործը բացահայտեն, ես ուզում եմ ավելացնել Արտուր Մելիքյանի հայտարարած բանի բանով, ասում եք կա գործեր որ ազգային անվտանգությունում են, ի՞նչ որտու գործը քրեական գործը ազգային անվտանգությունում է, դեռ ծնողները դժգոհում են, այսինքն ինչի՞ս պիտի գող լինեք, որ մեր երեխեքը սպանել են, հետիք չի 4 քնչական մարմնում գտնվելով իմ երեխու քրեական գործը, ես փորձան Լևոնի մայրն փորձան արվելու, այսինքն բացահայտ կոսկում են իրեն ապացույցները, թող ապացուցեն ազգային անվտանգությունը, թող ապացուցեն իմ երեխան ինքնասպան եղը, որ կարա գնդացիրի վրա նստած հենված, որ նկարել են իբրև թե իմ որդին ինքնասպանը ու կարա հենված մնա, կրակոտից հետո հենված մնա զենքի վրա,
թող ապացուցենի որտու ով է դրթել, թող գտնեն դրթողին, ով է հասցրին ծած պանության, թող ապացուցեն, այսինքն ես ցույց եմ խոսում, որ իմ երեխեն իմ հետ խոսալու ժամանակ ինձ հասցրեց ասել, որ քնի, նորը մատնացեք հանգստի ժամնա, այսինքն ծնողը այսօր ցույց է խոսում, որ իմ երեխուն սպանել են, թող ապացուցեն, Նոյեմբերի 4-ին որ մեր երեխեք ինքնը 18 տարի ապրում են ինքնասպան չեն լինում, գնում հասնում են բանակ ինքնասպանություն, լավագույն ձևնա սպանությունը կոչվելով ինքնասպանություն որակելով։ Եվ այս նոր Հայաստանում էլ է շարունակվում իր ծերագիրը, նույն սպանությունները որակում են ինքնասպանություններ բանակում, այդ որ ճաշարաններն են ցույց տալիս, որ սկունդը լավ է, երկու հոգով չի որոշում, գոհարը լավ խոսք ասեց, ասեց թող զինվորը շատ մի սուտի, բայց թող ողջ առողջ հետ գա իր ծնողին, թող շատ մի սուտերի երեխեն, բայց թող ողջ առողջ գար իմ տունը ինձ հասնել։ Ես ասում եմ, 10 տարի է իմ տղայի սպանությունը բացահայտված չի, իմ տղայի սպանել են, եւ ասեմ բոլոր քրեական գործերում նույն ձեռագիրն է, իր եղին ապացույցները ոչնչացված են, դեպքի վայրերը փոխված են, համազգեստները փոխված են, եւ ես ասեմ, որ քննիչը մեր քննիչը հիմա արդեն, չգիտեմ, 8-րդ քննիչն է, 9-րդ քննիչն է, 4 դատախազա փոխվել մեր քրեական գործով։ Երբ որ մենք հաստաբանից հետ գնացինք իր մոտ, Սարդարյանի մոտ, Ռոման Սարդարյան, ինքը իր հաստաբանին ասեց, դուք իրավաբան եք, ես իրավաբանեմ, հիմա ասեք, ես 9 տարի հետո, այդ ժամանակ 9 տարին էր, ասեց 9 տարի հետո, այսքան իր եղեն ապացույցներ ոչնչացրել են, ես ամեն ինչը տարել են դեպի փակուղի, ես հիմա ո՞նց կարամ ես գործը քննեմ։ Ես էլ ճիշտ ասած շղայնացա, ասեցի բաբով չեք կարա քննել, ի՞նչ է գործը վերցրել։ Ուրեմն գրավոր գրեք, որ ես հրաժարվում եմ այս գործից, քանի որ այս իրեղեն ապացույցները չկա տարիներ շարունակ չափել են այս գործը, ես չեմ կարա, հրաժարվում եմ, ասեց վայ, չէ, պիտի նանա, ես չի որ գործը վրից եմ քսում եմ, ես կանեմ, այսինքն էլ ո՞նց կանեմ։ Մեդի պատվերը կատարում այլի։ Մո վերանով ասում ես, որ եւ իր արած գործը, այո, հենց այդպես է, որ այդ պապկեքով դրած գործերը, որ սեյֆի մեջ է փտում, այդ պահին, երբ որ պետք է իրանց ինչ-որ մի բանով անհանգստացնում են, հանում եմ երկու տող կարդում եմ, ոնց որ կենտրոնով ցույց տվեցին, որ կմկմալով ինքը իր քրեական գործից որոշ նյութ է կարդաց, այն իմ ասածն էլ ոչ ամբողջությամբ դրեցին։ Ինչը որ հակասություն։ Այո, ինչ իրանց պետք է հետ են դնում։ Գիտեք ինչն է պատ, որ ես 3 ժամ խոսացնում եմ բանը, լրագրողը ինձ, բայց դնում ընդամենը 2 տող բար, որը որ չի կարողանում իմ ամբողջական դիտքը բանը։ Դե խոսքը դի որ գնա չէր։ Դա է բանը, հարգելի լրագրողներ, ես խնդրում եմ, եթե դնում եք, միտքը ամբողջական թող լինի, որ ինձի այդ լրացնի իմ ասածը ամբողջությամբ։ Հիմա ես ասում եմ, որ այս քննիչ Սարդարյանը, եթե ինքը իր բերանով ասեց, որ սպանություն է, ես տեսնում եմ, հա, սա սպանություն է, բայց ես չեմ կարող գործը միայն սպանությունով քննեմ, ես պիտի զուգահեռ ինքնասպանության հասցնեմ եւ սպանությունով քննեմ, ասում եմ, բայց այսքան ժամանակ, այս 9 տարի, որ գործը կոտկել են, կեղծել են, իր եղեն ապացույցները չկա, որովհետեւ իմ տղայի գործով, եթե իմ տղան սապոգներով գնացել է, կանգնել այդ աթոռի վրա, աթոռը դարել է, պիտի մատնա հետքեր լիներ աթոռի վրա, աթոռի վրա ոտնա հետքեր լիներ, իսկ այդ հետքերը չկա, ոչ կանգնել են, կոշիկները գոյություն չունի իմ տղայիս, լիքը-լիքը հակասություններ կա քրեական գործում, որը որ չնայած ես ձեզ ասեմ, որ ամբողջ քրեական գործ արդեն 10 տարի է իմ տղայի սպանության, 10 տարի լրանում է մարտի 15-ին, քրեական գործը դեռ մեզ չեն տրամադրել, մեր գործը, քրեական գործը, բուն գործը դատարան չի մտել, մենք դատարան մտել ենք քննիչների դեմ բողոքելով, որ քննիչների կեղծիկները, որ կոծկել են, որ չեն աշխատել, որ ոնց ուզել են, այնպես փչացրել են գործը, մինչև այսօր մեզ քրեական գործը չեն տրամադրել, մինչև այսօր մեր գործը 10 տարի է նախաքննության փուլում է, մինչև այսօր սպանությունները շարունակում են, որ ասում եք թող նույն քննիչները մնան եւ իրենք պետք է ասեն, այսինքն կարծում եք իրենք կբացատրեն, ախր նույն քննիչները
Գիտեք, երբ կբացահայտեք, եթե նույն քնիչը նստի, վրայից մեկը հսկի ասի հերիք եղավ է, կերտերը հսկողություն ապետ, որ ասեն բացահայտի, ոչ թե որ հսկի, քնիչը ինչ ուզի Իրանով անի, ինչ որ մեկը հրամանտա, ոչ, պետք է հսկեն, որ նոր բոլոր զինվորի գործերը մեկ առ մեկ կբացահայտվի, բայց եթե կոծկում են, չի բացվի, եթե հրամանային տալի ասում են, այս է պետք անել, քնիչը չի կարա ոչ մեկի գլխի թռնի, նա նույն ձև անում, քնիչը ի սկզբանե մեզ ասելա, որ չի փոխվելու վարկածը, ինչ ուզում եք արեք, ոնց գրել եմ տենց համար, ի սկզբանե տեցել կա, այսինքն իրանք հրամանը տենց ստացել են, իրանց վերադասի կողմից, իրանց պապաներից են հրամանը ստացել են, Հայ Գրիգորյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ, ինքը ոնց ասում է, քնիչը, այո, ես ասում եմ քնիչը տեղ ինչ գործ ունի, պետք չի, թող մնա, որ ինքը վերջում ինքը պատասխանատու։ Քնիկի նման էլ ծիծաղում առանց անաչելու, որ բոլորը մայրենը նստած են, մեկ-մեկ ասում են, ինչ է կատարվել իրանց երեխուից, ինքը բեյանը բացած նստած է, ես ինքս եմ ասել ոստիկանին, ռազմական ոստիկանությունից մարդ կար, եւ Արթուր Մելիքյանին ասել եմ, թեքվեք այդ քնիչին, ասեք թող բերանը փակի, այստեղ ծիծաղալու տեղ չէ, դրկեսա գնացես, զին սպանված զինվորի գործ ես դու, այսինքն գործի մասին ես խոսում ու ժպտալով ես ներկայացնում, այսինքն ծնող երեսին նայում ես, որ դիակը ոնց են դերը դեմը դրե ու դու մի հատ ժպտալով ներկայացնում ես ինքնասպանություն, էլեկտրահարություն, հիվանդություն, իծն է սենց, ոչ կարելի է, այն ապացույցները, որոնք տարիներ շարունակ արդեն իմերեխու գործով 12 տարի է օրենքով սահմանված ձեռք էին վերել, ասել Արթուր Մելիքյանը, թող ես հայտարարում եմ հանրությունով, թող այդ օրենքով ձեռք բերված ապացույցներով մտնեն դատարան եւ վերջնական վճիր կայացնեն, ինչ են ուզում մեզանից, դա էլ չեն կարողանում ապացուցեն, ես հայտարարել եմ բազմիցս, որ հոսանքը, այդքանի ոչ հոսանքը կարարի մեր ախու շորը պատարոտեր, աթամը դուս թրծուներ, թևի շևրոն պոկեր գրպանը դներ, այդ դեպքի վայրը, որը ներկայացնում են իբր էլեկտրահարման դեպքի վայր, Գևոր Կոստանյանի հետ 11 թվականի մայիսին գնացինք դեպքի վայր, ինքը իր վերանով հայտարարեց, որ կասկած չկա, որ դեպքի վայրը կեղծված է, Արթուր Մելիքյան, ես հիմա ասում եմ, այո, այդ ձեր օրենքով սահմանված ապացույցները, որ ձերք եք վերել, որ լարը ոչ թե դեպքի վայրից եք կտրել, այլ պահեստից եք վերցրել, ինչ ապացույցները, դրանք են օրենքով ձերք բերված, նախկին իշխանությունը ինչ ուզե արելա, օրենքով է ձերք բերվել, այս իշխանությունը հաստատում են նրանց ասածը, որ ուսերին պագոններ կա, իրանց ասածը պիտի անցնի, դե եթե կարողանում եք, ես էլ եմ ասում, հակեք Տիգրան Օհանջանյանի գործը, ոչ թե կասեցրեք նույն հիմքով, արդեն 3 անգամ կասեցրել են, չի բացահայտվել սպանության, չի բացահայտել, թե այդ կայանը որտեղից, չի բացահայտել տեղոսակ, այսինքն ինչի չի բացահայտվել, դա կասեցման հիմք է, մեկ էլ մի բան եմ ուզում ավելացնեմ, թող բոլորը տենան, եթե իրանք ասում են, որ իմ երեխու գլխի մեջ է եղել այդ ուռուցքը, ոչ թե մարմինը նկարեին, ոչ թե ինչ որ մի հատ հեքիաթներ ցույց տային, այդ բերեին այդ ուռուցքը դիակահերձման ու տային ծնողին, որ ասեն այս է եղել քո տղայի մահվա պատճառը, իմ երեխու դաշը բերանն էլ է ջարդած եղել, փաստերով թող ցույց տային, ինձ պետք չէր, որ էսի նկարեին, ինձ պետք էր, որ այդ ուռուցքը չեղած իրանց այդ հնարած ուռուցքը լիներ, ուրա ուռուցքը, ես հարց եմ տալի, ուրա տարին էր, ինչն եք նկարել դիակահերձման ժամանակ, մարմինը ուրա իմ երեխու ուռուցքը, ցույց տայեք ծնողը, վերենգներ իրա տեղ ասել, էս է իմ երեխու ճակատագիրը, իսկ ինչ որ մի հատ համցագործ որուսմա զինվորի գործերը փակի, կարճի ուտրանով իրանց լավ կան, չի ստացվելու, բոլոր զինվորի գործերը մի մարդուն ման պիտի բացահայտի, ես չգիտեմ, ով ինչ է, մենք չենք ծախելու, ես իմ երեխու չենք ծախելու, հասկացանք, որ ամեն մեկ իրանց հեքիաթներով են գնում, հաստերով են խոսում, իմ երեխու ամբողջությամբ բուշլատը սենց այրան մեջ ա եղել, ինչի բուշլատով մտնում են երակային, մտնում են երակային, ով ա տեսել նման ստեր խոսան, գոնյան են ստեր բավորոշել, որ ծնողին գոնե հավատացնեն, իսկ քնիչ էսօր հանցագործա, հանցագործ քնիչի գլխին պտի գա, դրամայն ես պահանջում, Նիկոլ Փաշինյանը պտի լինի, որ մեկ առ մեկ ասենց մեկին տա